Փորձել եք արդյոք լինել ավելի գրավիչ, օրինակ, քսել եք չափից դուրս կոսմետիկա, կամ էլ չափից դուրս օծանելիք օգտագործել։ Ցավոք սրտի, ժամանակակից աշխարհում արտաքին տեսքը մեծ նշանակություն ունի, բայց նույնիսկ ամենագեղեցիկ մարդը կարող է տհաճ թվալ։ Ահա 4 նշան, որոնք մարդուն դարձնում են ոչ գրավիչ։ Առաջինը՝ հումորի բացակայությունը։ Հումորն այն կարևորագույն բաներից է, որի շնորհիվ մարդիկ կար ժամանակում մտերմանում են։ Նույնիսկ եթե ձեր արած հումորը այնքան էլ ծիծաղելի չէ, դա միևնույն է ձեզ մտերմացնում է մարդու հետ։ Երկրորդը՝ նեգատիվություն։ Երբեմն վատրամադրությունը լինում է վարակիչ և ձեզ վանում է մարդկանցից։ Մեզ դուր են գալիս ակտիվ և պոզիտիվ մարդիկ, իսկ ցանկացած տխուր, անդրամադիր մարդկանց շատ հաճախ չենք էլ նկատում։ Երրորդը՝ քնի պակաս։ Ինչքան էլ տարօրինակ լինի, քնի պակասը մեզ դարձնում է ոչ գրավիչ։ Ըստ շվեյցարացի մի քանի հոգեբանների հետազոտությունների, կարմիր աչքերով, աչքերի տակ փոսիկներով և առավել ևս սև փոսիկներով մենք թվում ենք տխուր և անդրամադիր։ Եվ ինչպես նշվեց նախորդ փաստում, տխուր և անդրամադիր մարդիկ իրենցից վանում են այլ մարդկանց։ Չորրորդը՝ նարցիսիզմ։ Դա և շատ մեծ կարևորություն է տալիս ինքներդ ձեզ, ձեր հասած հաջողություններին։ Եվ բացարձակ չեք հետաքրքրվում դիմացինի կյանքով, կարող եք թվալ կոպիտ կամ էլ ինքնասիրահարված, որը ձեզ վանում է մարդկանցից։ Հետևեք էջին նման փաստերը բաց չթողնելու համար, ինչպես նաև ձեզ սպասվում են բազմաթիվ թեստեր, որոնց միջոցով կբացահայտեք ինքներդ ձեզ։